Դերասան Վահագն Գալստյանի անձնական կյանքը հանրության ուշադրության կենտրոնում հայտնվեց այն բանից հետո, երբ հայտին դարձավ, որ նա և կինը դերասանուհի Շուշան Ղազարյանն ամուսնալուծվել են։ Զույգը 14 տարվա համատեղ կյանքի ընթացքում երկու զավակ է ունեցել։ 2018 թվականին դերասանը հայտարարեց, որ բաժանվել է կնոջից և պատրաստվում է երկրորդ անգամ ամուսնանալ։ Ավելի նշեց, որ իր նոր ընտրյալը չի եղել իր ամուսնալուծության պատճառը։ Նա այս թեմայի շուրջ հարցազրույց էր տվել և նման կերպ էր արտահայտվել։ Մարդիկ մտածում են, թե Լուսինեն Վահագի ընտրյալը։ Տուն է քանդում։ Ուզում եմ բարձրաձայնել, որ այդպիսի բան չկա։ Ես Լուսինեին հանդիպել եմ իմ ամուսնալուծությունից բավականին հետո։ Նա նորմալ հայուհի է։ Ես վատ եմ զգում, որ իրեն այդպիսի բաներ են վերագրում։ Ես ինքս ընտանիքի մարդ եմ և չեմ պատկերացնում ինձ առանց ընտանիքի։ Ընտանիքը եկեղեցուց ուժեղ բան է։ Մարդը պետք է ընտանիքը հասկանա, որպեսզի կարողանա եկեղեցի գնալ, ասել էր մի առիթով Վահագը։ Այդ հարցազրույցից 1 տարի անց դերասանը համացանցից հեռացրեց իր և Լուսինեի համատեղ բոլոր լուսանկարները։ Իսկ որոշ ժամանակ անց հայտնի դարձավ, որ Վահագն ու Շուշանը կրկին վերամիավորվել են։ Սակայն զույգը կարծես թե կրկին ամուսնալուծվել է։ Նրանց սոցցանցի էջերում այլևս չկան համատեղ լուսանկարներ։Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։